Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, ձեզ հետ Արմեն Յանկինգն է և մենք խաղում ենք Warhammer Total War թզուկների վրեժը։ Հիմա անցյալ սերիան հիշում եք երկար ստրիմ էր, ինչքան ճակատամարտեր այնտեղ եղան, Գրիմգորին վերջի կռվում նվաստացրեցինք, հիմա ես Գրյուտր Մուդերան եկել է, Գրատր Մադերան եկել է մեզ ուզում է գրի, ամենայն հավանականությամբ կգրի, որովհետև ուղղակի հերիք չի մեր զորքը հաղթելու համար իր զորքին։ Գնանք, փորձենք մի բան անել Թորգրիմ հիշաչարով։ Գնաց։ Օ, գետնի տակ գրի, շատ լավ է։ Ես մոռացել էի, որ սկզբից բանը տեղը փոխվել էի գետնի տակով, այսինքն գետնի տակ են բռնացրել։ Ավելի լավ, գիտեք, չեն կարողանալ մեզ իրենց այդ ձիեր բաներով, գայլերով, վարգերով, չեն կարող լավ մանյովրներ անել, մենք ուղղակի սենց երկարությամբ կշարվենք ու մեր կողքից չեն կարող դուրս գալ մեր մեջքի հետևը։ Եկեք դասավորվենք, լավա գոնը այս բաներից մի քիչ շատ ունենք, մի րոպե, եկեք հիմա տնեզանենք, որ բալանսավորված լինի այստեղ, թիվը 60-ից 60-ը կցենք 12-ի հետ, 50-ից կցենք 22-ի հետ, զորավարին ստեղ ենք դնում, սենց սրանց շատ են թզուկները նեղվում, նրանից որ չունեն այրուձի, դե մարդկանց ոտերը կարճ է, ինչ անեն, ըհն, ես սկզբից ես սրանց ստեղ կդնենք, մի խոսքով իրենք մեր մեջքի հետևը դուրս չեն գա, հետա կարևորը, չեն կարողանա ռեալիզացնել, իսկ ռեալիզացնել իրենց այդ գայլերին, իսկ հետևակով մենք երևի ավելի ուժեղ ենք, ուղղակի մի քիչ բան են եղել, մաշած են մերոնք անցել կռվից հետո, գորուստներ ենք տվել, գնաց։ Եկեք, բայց փոխարենը 10-րդ մակարդակի Թորգրիմ ունենք, Թորգրիմը գիտեք ինչ ուժ է իրենց ներկայացնում, վրա տվեք դե։ Ես կփորձեմ կրակը հիմնականում կենտրոնացնել իրանց բաների վրա, նետաձիգների վրա, շատ են նետաձիգները, պետք է նետաձիգներին, եկեք լավ հենց սկզբից է, հենց հետևից դնենք, ահա, նետաձիգներին պետք է լավ կենտրոնացնել կրակը և սպանել հենց սկզբից է, որովհետև հետևակին հաղթելուց հետո իրանք ուղղակի անգլերեն ասած pain in ass կլինեն, հետույի քացավ։ Դե, կիկ մոտ։ Օրես, գելերին էլ, չինես գելերը դեմ հարդեմ շատ բան չեն անի մեր թզուկներին, քանի որ թզուկները ինչպես գիտեք շատ լավ զրահ ունեն, այդ դրանով բոլորից լավն են իրենք։ Ընդհանրապես լավ զրահը, լավ հրանոթները և այլն և այլն, և իհարկե լավ առևտուրը թզուկների ամենա ուժեղ կողմնա, կողմերից են է դրանք։ Առ այս նետաձիգները դեմ արդեն բան չեն անի, մորացել է, որտը զրահը լավնա, այս ձիով նետաձիգները, ձի ասելով գելին է կատի ունամ։ Առ այս պուչուր զինամիավորվան վրայա արձակում, շան տղեն, չի գիտեմ ինչքան կողոս կտնենք, հելը մարդ չկործրեցենք ես իրենց հարվացից, բայց էիշպին իշնել է իշնում, ես ինչ իշնել է իշնում էիշպին, թրան համբալները, կողոս տվեցին մի քանի հոգի կործրեցին, մենք քանակով կողոս չտվեցինք, բայց էիշպին լավ իչա, առա մի հատ էլ կոնտր չարջը անում, սենց դզվում ենք, հելը որ լավ, եկի կրակը կենտրոնացնենք այս սենց վրա և հակահարված հասում ենք ենց հետևակին, առայբեց չենք դիմանա այդ կանին, լավ է, առա, լավ, հիմա կարակը կենտրոնացնում ենք նետաձիգների վրա,
Կեսը գելերով նետաձիգների վրա, կեսը սովորական նետաձիգների վրա։ Այս ինչ եղավ։ Այս 11 սխմեցի, զապես անջրեցի, նորից միացրեցի այս թռավենկում։ Լավ, կրակը հիմա սրանց վրա են կենտրոնացնում։ Հիմա, արա ուրա սրանց զորավար ընդհանրապես։ Արա հեսա իրան զորավար, եկեք մեր զորավարով իրան զորավարին սպանենք։ Հիմա չեմ կարող շատ մոտիկացնել, բայց եթե ամեն ինչ գնա լավ, այսինքն զորավարին սպանենք այդ առումով, զորավարը զորավարի կռիվը ամեն ինչ լավ գնա, կարող ենք հաղթել նույնիսկ այս իմ համար սկզբից անհնար թվացող ճակատամարը։ Տեսնենք Գրիմգոր սրա, տեսնենք Գրիմգոր Թորգրիմ սրա ջարդը տուրքում խառնում արա այդ ինձ քնթի Գրիմգորին մեր կարքին Թորգրիմի հետ։ Ոնց է գնում հետևակի կռիվը, ստեղ պարտվում ենք, ստեղ պարտվում ենք, ստեղ ոնց որ վատ չի գնում։ Ահորը բռնեցին, շան տղերքը բռնեցին ես եզրում։ Դավայ Թորգրիմս, դրան սպանի, արագ սպանի դրան, ես արագ պետք է որ դու սպանես, ստեղ մեջտեղը հաղթում ենք։ Ահա լավ, այս մեջտեղի հետևակներով կհաղթենք։ Ահա շատ դանդաղ են, շատ մեջկից խփեցին իրանց ձիերը, գելերը էլի։ Ահա ստեղի գելերին եք էքսպանենք հաճախ նեղնավորներով։ Ահա սրանց փրթեցինք, հիմա խռում ենք։ Եկեք գիտեք ինչ անենք, սրանց զորավարին պահենք կրակի տակ, մեր զորավորով էլ հարձակվենք այս սրանց վրա։ Հիմա ստեղ ջարդեցինք, կարելի է ուղարկել հետ։ Մի րոպե այս սենց մեջներով անցնենք, չելով թող զորավարը կրվի սրանց հետ, խաչը ղեկնավորներին բերենք այս կողմ։ Այկու, բայց կրված կռիվ այսի, կրված կռիվ այսի, զորավարը սխա թրթռում, արա վատ ես դու Թորգրիմ, Թարգիլը Թորգրիմ։ Բայց գոնե լավ թեթև ծրեցինք, չէ՞ սրանց, փախավ Թորգրիմը ստորաբար։ Արա սրանց զորավարը բանով է, վարազի վրա է նստած, դրա համար դեն լավ ազգում համբալը, հետ են գնում։ Կրակ է կարա խաչաղ եղնավորներ, չէ մարտակը հոգին կոտրվեց Թորգրիմի փախնելուց հետո, բայց լավը չմեռավ Թորգրիմը, հելը։ HP-ն լավ իջել է, բայց կարողանանք արդյոք սպանել մենք այս ուռը գլխին, ստեղ պարտված վիճակը։ Չէ լավ, նահանջում ենք Թորգրիմի վիճակը, հեն Թորգրիմը հետ եկա, բայց եկեք փախնենք, չի լինում փախնել, քանի որ մի անգամ նահանջել ենք, էսի ոնց որ տուպիկն է էլի, փակուղին է, հենց որ պտի երևի մեռնի նոր կարողանա, չէ ես ալա վախեցավ փախավ, վերջ պարտվեցինք, բայց գիքը բանարեցինք, վնաս պատճառեցինք։ Վերացան մերոնք, թե ուղակի նահանջեցինք։ Չեն, ուղակի մի րոպե։ Արա ուր ա մեր զորքը, Թորգրիմը ուր արա, չկա Թորգրիմ, մեռավ Թորգրիմը հելի, Թորգրիմ, այո Թորգրիմը վարի գնաց, լավ նահանջում ենք, սրան հետ ենք տանում, բայց ես եկը զորք ունեն սրանք ստեղ, եկեք զորք հավաքենք, փողը իհարկե դեռ շատ չի, բայց պետք է արագ զորք հավաքենք, սրանում level up-անենք, ես ուր մտամ, skills, armor, եկեք բան տանք, զրահ տանք, թող զրահը բարձրանա սրա, զրահը միշտ էլ երևի ամենա ապահով ընտրությունն է, ամենա ճիշտ, ստեղ ով կա, ստեղ ով կա, չէ զորք է պետք հավաքել, դա հաստատ, եկեք այս սրանով մտ լավ զորք հավաքենք։ Այս բաները լավն էին, ուղղակի թանկ են իրանք, կարծինով խաչաղ եղնավորները, առանց խաչաղ եղնավոր ոնց հասկացակ, հնարավոր չի ուղղակի թզուկներով, որտև իրանք
Մենակ պետք է երևին ուղաթիռները լինեն, որ մենք մի քիչ մեզ շարժունակ զգանք, այն էլ դրան հենա շատ կա։ Լավ։ Բան չենք կարող հիմա կառուցել, ստեղ բանը ոնց որ դզվում է կամած կամած, կարգո կանոնը բնակչության, այսով ասենը լավ։ Երևի ավարտենք, հա։ Ավարտենք այս շրջանը։ Օրկերը զզվծրին թողին, արա։ Մի հատ ընդամենը բան ենք գրավել, այսա կողը հետ գրավեն, չէ, ոնց որ բան հաշտվել են մտքի հետ, որ այս կարակ դրոնը մերնա։ Ընդհանրապես այս թզուկների քաղաքների անունից է, այդ տիպի անուն է կարակ դրոնը, ինչ որ Կազար, Անկոր, եսի մինչ այդ տիպի անուններ են սա։ Թզուկներից խելած սարասկներ են սա։ Ահա, հիմա ես Հնաստանը միացնեմ նրանց հետ երևի։ Չէ, եկեք մի քիչ էլ մարդ հավաքենք։ Սրանք, օրես, բաները շատ լավն են, ուղղակի լավ armor piercing ունեն, այսինքն armor piercing-ը զրահ ծակելու հավանականությունը մեծ, այսինքն իրանց համար իրանց արջև եթե զրահով զինվորներ են, լավ զրահապատ, նույննա ոնց որ առանց զրահի։ Արդեն կապա ունենում մոտ կրվում պաշտպանության թիվը։ Իսկ սրանք չունեն armor piercing, իսկ օրկերը ընդհանրապես զրահից ցնես նորմալ են, այնպես չի որ զրահ ընդհանրապես չունեն։ Այնպես որ եկեք մի երկու հատ զրանից ունենանք։ Ահա, այսպես։ Բայց ցենցել արդեն մեր տարեկան եկամուտն է լիշնում է։ Եկեք ինչ-որ մի բան կառուցենք, որը մեզ փող կբերի։ Այսի բնակչության երկրորդ level-ը ա ուզում, այսի ինչա ուզում։ Մի ոպե։ Այսի, այս էլ ա երկրորդ level ուզում, լավ, բա ինչ անենք։ Բայց երկրորդ level ունենք, երրորդ ա երևի էտի ուզում։ Հա։ Մեկի ես շատ էի ուզում այս բանը կառուցել, slayer-ների, բայց slayer-ները հիմնականում ամենայնակ մասնագիտացված են ինչ որ հրեշներ սպանելու վրա, արարածներ, դրակոններ, օրինակ սարդեր, եսի մինչեր, այնտեղ սպաների հլը շատ չենք հանդիպում, գիգանտներ, միգանտների, հլը որ եկեք չկառուցենք, փոխարենը կարելի է armory սարքել, որը մեզ կտա կատարելագործված զենքեր։ Ա մեկի slayer-ին է կբացի, ինչ լա, այնըսի չենք բացել։ Հա։ Ինչ անենք, ավարտենք շրջանը։ Հա չէ, տեխնոլոգիա չենք ուսումնասիրում։ Եկեք էս ինչա տալիս մեզ, այսի օրինակ, էսի hero recruitment armor plus 3 lord-երի համար, այսինքն զրահը կբարձրանա lord-երի, էս ինչա տալիս մեզ։ Չէ, եկեք ինչ որ տնտեսակ կան, ինչ որ մի բան։ Տնտեսության հետ կապված, էսի որն է փող վերելու մեզ, որ կարոտենք էս Call of Clans unit experience miners, էսի բանը փորձա տալիս նեժանագին զինվորներին, էսի հրացաններին եւ բաներին, ղաչաղ ղեկնավորներին, damage, thunder, էսի reload time, էսի արագացնում, էսի արելենք, էսի լավ եկեք, բայց էս փորձին չեն անում է դրանք, դրանից մեկը բանը չի բարձրանում, հաստրած վնասը։ Armor, այսի եկեք էսի անենք զրահը։ Dwarf shield units, for dwarf shield units, ահա, լավ, այսի բոլոր այն զինամիավորումները, որոնք ունեն վահան, այս տեխնոլոգիան ուսումնասիրելուց հետո պլյուս 5 կլինի թիվը, դա եկա բանը, այսինքն էլ ավելի մեծ դժվար կսպանեն այդ նետաձիգներով գոբլիններն ու օրկերը։ Ավարտում ենք շրջանը, զորք ենք բերում, ստեղ սահմանին դնենք, որ հանգարտ օրը այս կոմից են հելնում, այ էսի լավ չի։ Չնայած քաղաքի գառնիզոնը լավն է, ուղղակի իրանք այդքան հասկանում են ու քաղաքը գլխը գնում, այրա քաղաքի կողքով անցնում են, գնում են այն ավելի փոքր քաղաքների վրա են հարձակվում, որտեղ գառնիզոնը դες մեծ չի։ Ահա։ Լավ, եկեք այս զորքին, ուա, ժղացավ զորավարը։ Զրահը կա, ես ինչ ա տալիս, միլի, պլուս 4 բան, մոտ կռվում պաշտպանություն, բայց ես եկեք,
պլյուս 6% կյանք, այսինքն կյանքը 6%-ով ավելանում է։ Լավ, չեն։ Իրասեք 3800 դարավ կյանքը։ Ինչքան կարանք անենց անենք, որ զորավարը շատ ապրի, էլի։ Լավ զրա եւ HP դա ամեն ինչը նպաստում է երկր ապրելու վրա։ Վերսեք ինչքան իջավ մեր փողը, եկեք մի բան կառուցենք, որը մեզ փող կբերի։ Այսի, հենց էսի, 300 ամեն տարի կավելացնի ամեն շրջանին, եւ այս ինչա տալիս, այսի դրանք որ կառուցվի, այս ինչա տալիս մեզ, ո՜, այս էլ է փողոտ, ինչ-որ բան գիտեք, առևտրից եւ մի քանի բաներից, եւ բոլոր ինչքան շենքեր ունենք, դրանցից եկամուտը 5%-ով կբարձրանա, եւ պլյուս 2% ռեսուրսները կշատանան մեր առևտրի համար, իսկ այս ինչա տալի, կարգ ու կանոն չէ, լավ, կարգ ու կանոնը սենս-սենս բան կանենք, եթե զենք armory սարքելենք, եթե armory սարքելենք, բախի չենք կարողանում slayer-ներից հերցնենք, slayer զինվորներից armory-ն բանն է, darkness-ն է, ուրա, հələ տենք քիչ կան, չկան slayer-ները, slayer-ները ամենահերոս տղերքն են, որ ցանկացած բանի կհաղթեն իմ կարծիքով, ցանկացած արարածի են մեծ արարածներից, օրինակ քաոսի զորավարներից մեկին խոլեք հիշեր, այսինքն ինչա չէ, խոլեք արևակերի դեմ կրվցրեցի մի հատ զինամիավորում, կրեցին, այնտեղ շատ դժվար չի կրեցին, հավեսով նորմալ կրեցին, լավ, ուրեմն բերեմ միաստը մեզ զորքերը իրար, բայց ընդամենը 3 աչաղեղնաբորը հերիքը արդյոք, լավ, չէ, սրանք էլ ստեղ երևի ուշքի են գալիս, այսի ընդամենը մի հոգի է, մի հատ գոբլին է, գոբլին շաման է, մի հատ գոբլին շամանի դեմը կառնենք, խնդիր չի, ընկերոջս հողերը չեն վեկալը, չէ, այսի սենց էլ անտեր մնացել է, վարենկա հիլսը, ինչ անենք, ավարտեք շրջանը, ստեղ տեսեք բաները, կնիգա աբիդի մեջ մի բան պակասես, տենաս հետ ինչ են կարել, իրանց մուրերից մեկը հանել ենք, ազակ սլոթրեր, այս սրա այդ կյանքում չենք էլ կրվել, խա ընգել մեր բաների մեջ, այս համբալը ցուցակի մեջ, դե կրվել ենք, ուղղակի ինքը իջել է ներքև հիմա, դժվար է նոր որ պարտվենք ազակ ելներ ինքը, ավում ենք շրջանը, եւ այսը տնենք էլ ինչ կարելի է կառուցել, որ փողը շատանա, այստեղ կարգ ու կանոնը բավականին բարձրացավ, այս ներքևի քաղաքում հարավը, որ խլեցինք օրկերից, top knots, այս ընկերները սենց լավ դիմանում են, հա գիտեք, եկեք էսի սենց անենք ինչը, փո օրը եկավ, օրը, օրը եկավ, եկավ, արխյաս սենց դանդաղ շարժվում, հել դենենք ուրիշ բանով ռեժիմով առակ չի գնա, ավելի, չէ, չէ, տեսեք, էլի առակ չի գնում էսի, խի բեց, ինչ անենք, թռնենք ստեղից, գիտեք երևի, մեկը պարտավելու ենք, թռնենք սրա մոտ, իրար հետ միանանք ու հարձակվենք սրանց վրա, կարգ ու կանոնը պլյուս 8 է ստեղ, բայց ամեն շրջանում եթե զորք չլինի 4-4 կիշնի, հիմա ուրեմն ստեղ ինչ ենք անում, ստեղ թող կառուցվեն է սրանք, կարգ ու կանոն տեսեք ոնց է բանը դզվում, եկեք ես հերոսին էլ դնենք ստեղ, հերոսները մեզ պետք կգան, հիմա սախ մեզ պետք կգան, մի ու շրջանում 3-ով, այս 3 հերոսներով, 3 զորավարներով կհարցակվենք օրկերի վրա, օրեսի շքն շատ են նետաձիքները սենց, սպամ են անում իսկ կանի նետաձիքները,
Որքերի բախտը բերել է Էժանան իրան զինվորները, այստեղ իհարկե պարտվելու էինք, դրա համար ցենց թողեցի իրանց քաղաքը, եկալեք ձեզ, հեսա մենք հետ գրավենք։ Շատ շատ են, տեսեք զորքի 75%-ը սա նետաձիգ է։ Օրեսում բերին։ Պատկերի պլենյա բերին, օգնող զորք։ Լավ չի էսի հա, եթե ստակից նորմալ զորք լինի։ Դեկուզ մի հատ զորավար լինի, էլի լավ չի, որովհետև գիտեք ինչ դժվար աստեղ մի հատ զորավարի հախից գալը։ Պլյուս 1000 փող, ի՞նչ լավ է, 8-ից փող կպցրինք։ Yes. Հլը, եկեք սենց անենք, չէ չի ձգում, տեսեք։ Եկեք սրա զորքը տանք սրան։ Արտիլերիա էլ ունենք թեթևի մեջ։ Ահա, նայես, երևի իրեն կհարցակվեն, այս ով է։ Չէ, շամանը, հա, բայց դե շամանն է, գիտեք, իր մագիայով, բանով, կախարդանքով ինչ է կարում անի։ Այս քաղաքը կարելի է մեծացնել, եթե մեծացնենք, փողը կշատանա, ընդհանրապես նոր կառույցներ կառուցելու հնարավորություն կունենանք, նոր շենքեր կառուցելու հնարավորություն։ Հիմա այստեղ սպասում ենք, պետք է հաղթենք, եսի ձև չկա, պետք է հաղթենք, ինչ ուզում ալնի, որտեղ էսի պարտվեցինք, հետո կարող հելնեն ու մեր տարածքը գրավել, մենք զորքի չենք հասցնի նորմալ հավաքել, որ էս Գրիմգորն արա էլի։ Գրիմգորը զզվսրես թողես, հել եկեք տենենք մեր Թորգրիմը երբ է հելնում, Թորգրիմի հելնել մեկ շրջան կա հելա Թորգրիմի հելնելուն։ Երևի կհարցակվեն ու ասեմ բաները, օրկերը ինչքան շատ են կռվում, այդքան իրանց բնակչությունը ավելի գոհ ամնում դրանից, այդ իրանց մշակույթն է կռվելը, անդադ կռվելը։ Լավ, եկավ Գրիմգորը, 16-րդ լևել, որ ես Գրիմգորը սրան, սրան ոնց պետի սպանենք, ես 16-րդ լևել անմահ այսի։ Հիմա իմ զորավարները 2-րդ, 3-րդ լևել են։ Լավ են, որ հետևակ քիչ է իրանց, դրանով լավ է, այդքան ուժեղ չի հետևակը, ու քիչ է, ու ուղղակի այսքան շատ բան ունեն, նետաձիգներ ունեն, մի խոսքով պետք է մեր հետևակի քանակի շնորհի սպանանք իրաց այս կացին զորավարի։ Գնաց։ Շատ կարևոր ճակատամարտ, տեսեք թե ինչքան են մեր շանսերը, մի 3% էլ չկա, բայց հեսա տղերքը որ գան միանան, արդեն կշատանան շանսերը, մի լոպ մեծ զորքը ստեղից է գալիս, թե տեսեք երկու տարբեր կողմերից է գալիս, ես հուսով եմ էսի մեծ զորքն է ու այնի զորավարն է, մենեկով զորավարը, եկեք տենանք, հա էլի մեծ զորքն է, բախտս իրոք բերեց։ Օրը սաղ չթռնեն սխեղճի դեմքին։ Տենց ելնելու է գիտեք, մերնելու է գնաս։ Տղեն, եկեք սաղին մոտիկ սենեք, չէ լավ, լավ է։ Շանսերը տեսեք ոնց կտրուկ աճեցին, այս զորավարին պահենք անտառում, թող թաքնվի ինքը անտառում։ Ահա, լավ, եկեք այս երկուսին իրար հետ միավորենք։ Ծառերի մեջ մնանք, ծառերը մեզ պաշտպանում են նետերից։ Ծառերի մեջ որ մնանք, երկակը կչացնի իրանց հասցրած վնասը։ Մի յոպե, մի յոպե, մի յոպե, սրանց ստեղ, սրանց է ստեղ։ Եկեք ես կլունգներին կցենք հետևը, կլունգներով պաշտպանվենք իրանց ձիերից։ Այն, արեսով, մի յոպե, մի յոպե, մի յոպե, այսենց, լա, չկանգնանք, ահա։ Կլունգներով է, արա արտիլերիաս ուրա, էսա արտիլերիաս, եկեք արտիլերիայով պահենք նշանը զորավարի վրա իրենց, ուր այդ զորավարը, արա ուր այս Գրիմգորը։ Եկն մտան ծառերի մեջ իմ հետևակի մեջ ու առահաթե կարան բան անեն, իմ կարծիքով էսի հաղթելու ենք։ Մի ռոպե, էս երկուսը ստեղ, էս երկուսը ստեղ,
Արես շանտը Արա զորավարիս են գրակում Ահա սրան տեսեք փրթում ենք արդեն գելերի վրա փախան Հիմա Արա կորուստներ ենք տալիս լավ հավեսով կորուստներ ենք տալիս նենց որ Այս երկուսին ուղարկում ենք ստեղ, այսինքն թեյքում ենք։ Այս զորավարից մասին մոռացել են, չէ՞։ Հայսրանը թողենք ամենավերջում պետք կգա, հələ որ մեզ պետք չի ինքը։ Շանսերը լավն են հաղթելու։ Գրիմգորին կարող է մի անգամ էլ եւս մեկ անգամ գրիմգորին նվաստացնենք։ Բազմիցս նվաստացրել ենք մենք գրիմգորին։ Գրիգորո տանունա, չէ՞։ Այս սրանք փախան, լավ, հիմա եկեք այս մեկի կրակը կենտրոնացնենք այս իրանց նետաձիգների վրա, ստեղ մեր կացինները նիզակներին պտի որ հում-հում ուտեն, տեսնենք, ապ, կկրեն մերոնք ստեղ, կլունգներին եկեք այսինց անենք հլվոր, Եկավ իրանց բանը Գրիմգորը եկավ, եկեք երկու հատ լորդ ուղարկենք Գրիմգորի վրա Գրիմգորը որտեղ կացին է Մեջքը փակում ենք քլունգներով եւ տեսնենք ուրա Հես է Գրիմգորը սվաղում է բոլորին մի հատ է նետա ուսի խրվե Ոյքու Իդեպ ով Ով հավանում է Warhammer խաղը, խորհուրդ եմ տալիս դիտել Warcraft-ի նոր ֆիլմը, լրիվ նույն թեմայի մեջ է, լրիվ։ Եթե նույնիսկ հիմա Warhammer-ը այդքան չեք սիրում, Warcraft-ը նայեք, կարող եք սկսեք Warhammer-ը սիրել։ Եթե իհարկե fantasy ժանրը սիրարեք։ Հիմա այս համբալներին եկեք սպանեն Goblin նետաձիգներին։ Մեծ գլխով, փոքր մարմինով Ուրա գրիմգորը Գրիմգորի, որեսի շատ այս գրիմգորի կյանքը Բայց լավա որ ստեղ կարկին զորք ունենք, եկեք մտեք քլունգ ուղարկենք գրիմգորի վրա, մեկը սպտիս կանգնացեն քլունգներս Եկեք մի հատ խաչաղ եղնավորով սրանց Արա խեմ է սրանց սենց բանանում Այդ չնես կրակը իրենց վրա են վեկալում, խիչ է որտող կանգնեն դենց Հիմա, այս նետաձիգներին է կարևորը սպանելը, տեսեք, մաղում ենք Իրանք մեր, չեն բաշարում, մեր խաչաղ եղնավորներին նետահարեն, իրանք, իրանց դեմը ովկը դրանց են, հա, նետահարում Ոնց չոքեցի Անուղեղ գոբլիններ են Հիմա սրանց վրա են կենտրոնացնում կրակը, փախան սրանք, հիմա այս սրանց վրա են կրակը կենտրոնացնում, հա լավ է, քլունգների վրա կրակ է, քլունգները ամենաէժան հետևակն են, ամենաէժան դինամիավորումներն են բաների թզուկների զորքում Ստեղ մեկ ինչ արդեն ենք պաստրեն արդեն Longbirds Երկարա մորուսները Երբ եմ են բաներից ունենալու Ironhides Տենց զինամիավորում կա Արա եկեք սրանց հետ քաշենք մաշած են Եկեք հիմա մեջքից մտնենք ես երկուսով Այդ Ironhides-ը լավ զրահապատ են բաներով Կվալտներով են իրանք ու բոմբերի պես բաներ են գցում հարձակվելուց առաջ Արա զգուշել ենք արտիլերիայի վրա չհարձակվեն սրանք այն բռնեցինք Հիմա Վերջ լավ է գնում ամեն ինչ Հիմա Գրիմգորին որտեղ սպանեն Գրիմգորին կա հələ Գրիմգորի համար է կա Արա Այս Արա ես ի՞նչ պատմանալնում ստելես Եկեք թփախենք այս զորավարով էլի, ավելավա թող կռվից փախի, ամոթ չի։ Քանսեն ստի ստեղը մեռնի գնա։ 3 հատ նետաձիգ եկել են նվաստացնում են ու չեմ կարող ես բռնեմ դրանց։ 3 զինամիավորում էլի, 3 հատ չէ։ Ահա, հիմա կրակը կենտրոն հետ են գնում։ Հիմա արա խաչաղ եղնավորներից մոտ էլ բան չկա, բոլտերից չմնացին։ Եկեք Փորձենք լարել եւ բռնել սրանց նետերին Կամ ես այնքան սպասենք ծառերի մեջ, մինչև պրծնեն իրենց Օրա, այս զորավորը մեռավ, Գրիմգորը ինչ եզա
Grimgor'a şad yazı. Aha vur. Նահանջում են քլունգներ, ինդնում ենք դեմը, թող կրակեն քլունգների վրա, ինչը վինաս նետերը պրծնեն, իսկ արտիլերիան ինչը ասում, արտիլերիայով հեկեք սնաս խթենք, այսքանով է Գրիմգորին, փախան, անցորդ մաներից փախնում են ու որ հաղթանակը մոտ է, զգում ենք, հիմա տեսնենք Գրիմգորը ստեղ ինչ անում, ամենահետաքրքիր բանն է, տեսեք Սատ կստում ա Գրիմգորը Բայց դե քանակը շատ շատ ա ամեն դեպքում ու քանակը կա որակը կա ես չի որ մենակ քանակը Պետի որ Գրիմգորին կրեն Մենա հրաբուխը հերվում Ընդհանրապես ֆենտեզի աշխարը ֆենտեզի աշխարում հնարավորությունները անսահմանափակ են Դենց որ այս ենց քարտեզներ բաներ կարող էին թույլ տալի իրանց իսկ եթե սովորական թողթուլ որոնց ենց քարտեզ սարքեն սաղ կասեն ենց ինչ հեքիաթային բաներ են դենց բան չկա աշխարում մի խոսքը մի հատ զինվոր են ինչ-որ ուժեղ տանք ասեն դա պատմոնկա նորեն ճշգրիտ չի և այլն և այլն իսկ ստեղ ինչ ուզում անում են ոչ մեկ նման բաներ չի ասում քանի որ ինչ-որ մեկի երևակայության արդյունք նայեց որ համարի դիեզերքը Արես Գրիմգորն ի՞նչ անենք, արա Արա դու չես միացել կռվին, գնա դու է միացի Ահա, այն մի զորավարը փախավ, չի մասնակցել կռվին Այդ ես ին դիտման բարեցի Հիմա, այս Գրիմգորին Հարցակվենք մի հատ, թե չէ, չէ, լավ Ահա Թող մեր լորդն է գա Տղերքի օգնության փորձի Գրիմգորի հախից գալ Ես նրանք վախեցած են, հենց Գրիմգորին սպանենք, կռիվն ավարտված է, բայց Գրիմգորը 15-րդ լևել է, դժվար կլինի իրան սպանելը, ըհը, ոյ քուլս դե ինչ անում ա, ոնց որ էլի լևել ա փեղավ, ես, ուր է իմ զորավարը, չեմ ջոգում, տպավորիչ տեսք չուներ իմ զորավարը, հա, ոնց որ, Կլունգներից նվաստացնում ա Որոքու Հախան արա կլունգներ ես Գրիմգոր տղա Լավ աստեղ զորավար ունեմ գոնե զորավար ես կկարողանա Գրիմգորին Սպանել անհավասար պայմաններում իհարկե զորավարից կյանքը Մի 90% է Գրիմգորին մի 10-5% ամանաց է և Գրիմգորը փախավ Բրնում ենք և սպանում ենք Գրիմգորին Փորձում ենք սպանել Կյանք չի մնացել վրան է Մեռավ համարյա մեռած է Համարյա մեռած է Գրիմգորը Մեռավ Գրիմգորը այո Դե եկեք ասենք Քլունգները սուր ենք գցեմ առջևում Չնես նետաձիգտերին կարելա գցել առջևում Սրանց հետ ենք քաշում Չեմ օրես թասաս արա բանկը գոբլին կաստե Հելա ամեն ինչ առջևում ա Գոբլին շամանի մասին ես մոռացել էի դեռ Բայց դե որ զորավարը մեռել է, դե արդեն ձեռք բերում ա Ես ովքեր են, հետաձիգներ են, լավ Ես գոբլինը տենց մոտ կռվում ուժեղ չի, սաղ իրա կախարդանքն ա իրա ուժը Եթե բռնցնենք իրան մոտ կռվում, չթողենք շատ կախարդանք անի, իրենք քաշվեն Գնաց Մեջով անցնենք գոբլինի Փախի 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 Նետաձիգներին հիմա պետք է վիզ դնենք բռնենք ու գոբլինին է որ սպանենք ընդհանուր մարտական ոքինգը կոտրվի սրան Լավ արտիլերիա դու հեսա մերոնց ես կրակել ու թեքվիրենք ու մլը Վերջ բռնցրեցինք գոբլինին խոսնանք էլ գնան նետաձիգներին փորձեն բռնել Մենք դե ոնց են տպում գոբլինին Ես գոբլինը իրեպ նմանը բանին է Հենց էլ Warcraft-ի գինոյի մեջի կախարդին Հա լավ էլ նմանը Փախավ գոբլինը արա Հա էլի Մեծ գոբլին էր Օրկի չապ Եվ Ուղղակի հետապնդենք և սպանեք մնացորդներին
լավ էր, շատ կարևոր ճակատամարտ էր, որը Գրիմգորի հախիցել եկավ, համ բան արեց, կանգնեցրեց իրենց արշավանքը դեպի հյուսիս, դեպի մեր հողեր, բացի դրանից էլ մենք շուտով հեսա հետ կգրավենք այս կռվի շնորհիվ, հետ կգրավենք մեր կորցրած քաղաքը։ Մոտ կռվում մեր տղերքը կացիներով ենք սպանել, բայց շատ դանդաղ են վազում մենակ, պետք է տանենք են գծի մոտ, այդտեղ բռնցնենք, սպանենք։ Էտա մնում այս կյանքում։ Շատ դանդաղ են թզուկները, շատ, ամենը դանդաղ ֆրակցիաներ, պլյուս դրան ձի ընդհանրապես չկա, մնում է սպասենք են ուղաթիռները, որ լինեն ուղաթիռները, լավ շարժունակություն կտան մեզ, ուղղակի ուղաթիռներին է հեշտ նետաձիգներով և նմանատիպ բաներով սպանել, պետք է զգուշ գործել ուղաթիռներով։ Թզուկները իրենք պաշտպանողական են ավելի շատ, իրենց համար ինչ-որ կառուցեն միտեղ, զորքը կառուցեն միտեղ, դասավորվեն և հերվից հեռու արտիլերիայով ստիպեն թշնամուն, որ մոտենա թշնամի, դա չէ ագրեսիվ հարձակվողական թզուկներով համարի անհնար է խաղալ, պետք է միշտ սպասես թշնամին գա քո վրա։ Ստեղ ջահթինք, վերջ, առաջտանք, դիմավորենք իրանց մինչև գիծը և լուսանենք գծից, ահա, ստեղ բռնել ենք արդյոք, կարևորը Գրիմգորին սպանեցին, կարևորը հաղթեցինք այս ճակատամարտը, այդ մի քանի հոգուն է առանձին կռվում կհաղթենք։ Վեցսաուր 56 լուտ հարեցինք, այսինքն ավար, այդքան փողի ավար արեցինք, դնենք ով դարձասրան զորավարը, այն գոբլինը դարավ, կիսլևը երբ են բացեր ունենց հետաքրքիր ֆրակցիա, երբ ոնց որ ֆենտեզի Ռուսաստան դա լինի, Ռուս է լինի ավելի ճիշտ, միջնադարյան կազակոտ մազերով, տենց դեղերով, արջերի վրա նստած, ո, բոլորն ես զբան են, լևել ապ են եղել, եկեք բանանենք, ուժերասնեք, ամենը առաջինը իմ համար արմրնա, ձրահը և HP-ն կյանքը, ըհն, հիմա էլի HP, HP եգրդ մակարդակ, չէ չիրինում, լավ, դե երևի այսքանով ավարտենք, սիրելի բարեկամներ, շատ կարևոր հաղթանակ տարանք, կարելի է Սերյան, չէ, հաջողվեց դժվարը համարել, ամեն դեպքում կորցրեցինք էսի, բայց դե դժվար կլիներ պահելը, բայց հիմա շատ լավ հնարավորություն ունենք հետ վերցնելու, նենց որ շատ վատ չէր ամեն ինչ, շնորհակալություն դիտման համար, լայք դրեք, բաժանորդագրվեք և տարածեք իմ վիդեոները առայժմ։